Ժողովուրդ ջան, բարև։ Ժողովուրդ հələ ձեռքերդ վերև հատիկ բոլորը։ Հələ մեջքերդ դզեք ժողովուրդ։ Կա ստեղ մարդ, որ կհավատա, որ Նիկոլը չի ծախի Արցախը։ Կա ստեղ մարդ, որ կկասկածե, որ Նիկոլը Դավաճան չէ։ Կա ստեղ մարդ, ով կկասկածե, որ Նիկոլը Սուդասան է։ Ուրեմն եթե կա, ես բոլորիդ հենց ստեղ կանգնած, կապացուցեմ, որ հենց ստեղ կանգնած դու քմի, կտեսնի որ Նիկոլը մեր մուծած հարգերով, Սպյուրքի ուղարկած փողերով, շարունակեք բոլորիս խապել, ու դուրմար հենց եկավ պա ուշադիր եղեք, դուք ընդամենը պտի շրջվիք, ու նայեք այս հետևի շենքի էկրաններին, այը մի ֆիքսեք ես էկրանները, ու կտեսնիք հետո, իորիկը մեզի մինչև հմի շարունակեք խապել, Սպյուրքի ու մեր մուծած փողերով, իսկ հմի նայեք ընձի, ժողովուրդ, մեզի, Թուրքի թեմը կզած ղեկավար պետք է Փաշինյան Նիկոլ գիտես ինչի ես ես բառապաշարով կխոսամ որովհետև այս բառապաշարը դու երկու տարի կես առաջ բերիր ու դարձրեցիր քաղաքական դիսկուրսի լեզվական պաշար դու Պլենտուսից ներկևիչը ծրեցիր քաղաքականությունը դուրմաշ, այ հմի ես բառապաշարով ես կեզ հետ պտի խոսամ։ Բոլոր են մարդիկ, ովքեր անդադար ես օրերի ընթացքում, երբ որ ես քննադատեմ կը, գերագույն գլխավոր Դավաճանին, ինձի անընդհատ կհարցնեն, իսկ դու ինչ ես երը Արցախի համար, ուրդից քեզ ետ կան տուղ, հմի ես ձեզի կսեմ ուրդից ինձ իտ կան տուղ, ուրեմն երբ որ դուք 90-ականների ձեր երեխեքին փախցնեիք կը Հայաստանից, համելը նուր համար որ չեշտան Արցախ ծառայել, հմել պատերազմի ժամանակ, կամուֆլաժները հագցնեք ու սելֆի կենեք, դուրսը, ես 98 թվին, իմ 18 տարեկան աղբորս, կամուֆլաժ հագած, Արցախից մերել եմ լենդական թաղել եմ, այս նուրմարը իմ թուխս, այ ես սինանշանն է, իմ թուխս, աղբորս կերեսպատն է, իմ թուխս, որս արցուխներն է, իմ թուխս, որս ապտակներն է նծի, իմ թուխս, իմ ուսուցիչներս է, իմ թուխս, ստեղ կանգնած կրվող տղեկն է, տաղտվեք իրաց։ Դուք լավ գիտեք Նիկոլն ով է, Նիկոլը Դավաճան է, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան։ Ժողովուրդ, տղամարդու պերնից հետ է խոսքը պտի երնի, ուրեմն ինքը տեր պտի կագնի իրա խոսքի։ Փաշինյան Նիկոլ, Ստեփանակերտի մեջտեղը կանգնած, գժացիր, Արցախը Հայաստան է և վերջ, ուրամուտիլով շիկ։ Ադուկետան ազգային հերոս։ Սասուն Միքայելյան, հրամանատար, կամանձիր, ես ձեզի շատ կհարգեմ, սպասեք ժողովուրդ, սպասեք, Սասուն Միքայելյանը կրիվներով արցած տեղա է, այս մե հարցեմ տամ ձեզի, պարուն Միքայելյան, երբ որ դուք կանգնած հարտակից, հայտարարեցիք, որ Թավշյա հեղափոխությունը ավելի կարևոր իրադարձություն էր, քան Արցախյան ազատամարտը, ավելի կարևոր էր պարուն Միքայելյան, ժողովուրդ ավելի կարևոր էր, պարուն Միքայելյան, ազգային ժողովում
Պարոն Մանուկյան Էդմոն կներես օրես օրինակ եք մեր ուղղակի շատ պատկերավոր է։ Ազգային ժողովում, երբ որ Էդմոն Մանուկյանը պարշե ինձ դուք ես Սասուն Միքայելյան, պարշե ինչի ջղայնացակ, թռակ էդ մե փոքր բանի համար, զարգեցիք Էդմոնի բերնին։ Հիմի խնդրեմ գը, ինձի պետք չէ պատասխանել, դուք ձեզի պատասխանեք։ Եթե Մանուկյան Էդմոնը կապիտուլյացիայի պայմանագիր ստորագրեր, դուք ինչ կներեք իրար։ Ժողովուրդը ինչ կներ։ Նիկոլ ով է։ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան։ Փաշինյան Նիկոլ, դու 2 տարի ու կես խապել ես մարդկանց։ Երբ որ դու կառավարմանը 100 օր լրացավ, դու 100,000-նոց միտինգի մոտ, 100,000-նոց միտինգի մոտ, պարսեցիր, ժողովուրդ, եթե ես գամ, որ Արցախի բանակցային հարցում կա այնպիսի մի լուծում, որը բավարարել է Հայաստանի Հանրապետությանը, ես ձեր նորից կասեմ։ Եկել ես ձեր ժողովուրդ ձեզի իրավորոշումը։ Ժողովուրդ չէ։ Ուրեմն լսեք, Սերժ Սարգսյանը, երբ որ ԵԱՏՄ մտնելու ստորագրեց, այդ Մուտիլովշիկ Նիկոլը փաթաթան էր սարքեց, ես մեկ գիշերվան գնաց ԵԱՏՄ մտնելու թուղթ ստորագրեց։ Դու հասնել ես ակը մեկ գիշերում, Դավաճան։ Հիմի ժողովուրդ ջան ուշադիր լսեք, ստեղ հանրապես չկա աղքի նոր, ստեղ Արցախի ժողովրդի հարցն է։ Կապիտուլյացիա ստորագրած խելքի տակ, մենք ուզում ենք ապրել։ Սդախոս մարդու ղեկավարության տակ, մենք ուզում ենք ապրել։ Իսկ հիմա ուշադիր եղեք, եկավ շատ կարևոր բան։ Դե եթե մոտենանք է տանելու նորմալ է, ժողովուրդ երեկել քնջական են տարել։ Հիմի ուշադիր եղեք, ու դու կտեսնիք, որ Նիկոլը շարունակի մեզի խապել, ինչ-որ 44 օր խապել է մեր փողերով։ Ուշադիր։ Հիմին այս մարդը մեզի 44 օր կերակրել է, որ մենք հաղթելու ենք, չէ։ 44 օր։ Պատերազմը կրծել է, չէ, իշխորներ։ Բայց այս մարդը շարունակի մեզ ասել, որ մենք հաղթելու ենք։ Անդադար։ Հիմի ես պրոստը ձեզի մի հատ բան պիտի ցույց տամ, ու դուք պիտի այդ ընթացքում ման գաք, տեսնիք այդ կողքերը արձրունին կտեսնիք, այ մի ուշադիր նայեք այդ էկրանին, ու տեսեք քանի անգամ մեր իսկ մուծած փողերով այնտեղ կֆռա հաղթելու ենք պաստառը։ Սաղ տեղերը խփած է մինչև հիմի հաղթելու ենք։ Դուք չեք ամեն, չէ, գետինը չեք մտնի, փոխեցին, հենց նոր փոխեցին, ժողովուրդ ջան, անդադար ֆռարկը հաղթելու եք, այն տղա, հաղթեցինք մենք, ժողովուրդ կապիտուլյացիայի բերեց այս մարդը մեզի, ու մի ամենակարևոր բանը լսեք, եզակի շանս ու եզակի հնարավորություն ունենք մենք, որպեսզի արագ կրնանանք նոր բանակցող ունենանք, որովհետև այս մարդուն էլ այս մարդ լուրջ չի ընդունել, պարտված մարդուն էլ այս մարդ լուրջ չի ընդունել, որ մեր լուրջ ղեկավարը դրսի, տո Ալիևը ինչի պետք է այս մարդուն լուրջ ընդունել, իր երկրում մատ թափկու դավարետ վիզիտիր կենե, այդ տղա քեզի ով պետք է լուրջ ընդունել, եթե դու արժանապատվություն ունիս, կանգնար ազգային ժողովում սիշ, գիտեք ինչի եմ ես պատրաստ, էշտամու սովին նույնիսկ, ընգեր, հազարավոր զոտ տվեցիք ցուցակների մեջ դու անունը չկա։ Ուրեմն եթե դու ասում ես, որ պատերազմը կանգնացրել ես 44-րդ օրը, որպեսզի հավելյալ զոհեր չեղնին։ Պատերազմը սկսվելուց ի վեր 3-4 օրը մենք քեզ տարբեր առաջարկություններ են ներկայացրել, որպեսզի դու դադարեցնես պատերազմը։ Ամեն անգամ ինչ-որ բան զիջելով, բայց ոչ ես խայտարակ ձևով, եթե դու կմտածեիր մեր զինվորների կյանքի մասին, 5-րդ օրը դադարեցնեիր, դու ունենայիր գայր ժողովը
Ողորմտին սեր ժողովուրդ ջան, մեր երեխեքը կկոտորվին, որովհետև մենք 4 տարբեր պետությունների դեմ կկռվենք։ Սպես տարբերակ կա, եկեք այս սպասից դիջեք, բայց մեր երեխեքին պահեք, որովհետև ես ձեզի խոստացել եմ, որ 2050 թվին մենք պետք է դառնանք 5 միլիոն, ուր է մուտիլովշիկ, ուր է այդ տղեկը, ինչի տարած կոտորեցիր։ Դու քո բառապաշարովդ բերել ես, ու մտցրել ես, լավ համար արդայդությունը, Փաշինյան Նիկոլ, նիարել ես 45 օրվա, լապըտ պաքսել է, բայց մեր երեխեքի, անունը օրենք լապամանիտ մեջ լսեցիր վամպիր, խմեցիր, չկշտացար, եթե նամուս ունիս, Փաշինյան Նիկոլ, չնայած ինչ կխոսամ, նամուս, հիշեք, միան շատ կարևոր բան, սաղ կյանքը այդ մարդում պետք է հետապնդե Նիկոլ Դավաճան բառերը, ամեն օր, ով կուզես տեղ խոսա, և թեթևմ շունչ կաշեց, դուք պետք է ղեշակ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, ժողովուրդ, ձեր հոգում մերնի, ձեր կյանքին մերնի, ձեզի կաղաչեմ հասկացեք, ստեղ ոչ իշխանության կռիվ կա, հեչ մի բանի կռիվ չկա, բանակցող է պետք փոխվի, բանակցող է պետք փոխվի, որ կրնանա էստա, ամեն սանտիմետրի համար, ամեն գյուղի տան համար, ամեն այն տան համար, Նիկոլ, որը մի բառ են կմարտի, որ թուրքի բաշիկ չդառնա, ստահատ, անիծվիս դու, Ուրեմն, Լևոն Տեր-Պետրոսյանը, Հայաստանի Հանրապետության հիմնադիր նախագահ, Հայաստանի իր կառավարման ժամանակ Արցախի համար շատ բաներ է, մենք Արցախը ազատագրել ենք իր կառավարության օրոք։ Հարգում եմ ես իրան, այո, սիրում եմ իրան, ոչ։ Ռոբերտ Քոչարյանը, որը շատ բաներ է, թե Արցախի, թե Հայաստանի համար, հարգում եմ ես իրան, գուցե, սիրում եմ իրան, ոչ, Սերժ Սարգսյանը, որ կարող եմ ժամերով խոսալ, ինչ արե, ինչ չի արե, ինչն է սխալ արե, հարգում եմ ես իրան, գուցե, սիրում եմ իրան, ոչ, Նիկոլ Փաշինյան, ես քեզ ոչ հարգում եմ, ոչ սիրում եմ, ես քեզ ատում եմ, ստահակ, իսկ հիմա ես եմ քեզ հարց տալիս, այնպես ինչպես քո սաղ թափ տպուկները, որ լծել ես ինտերնետներում ու իրենց թվում է, թե Արցախը ինտերնետով, ֆեյքերով պիտի պահենք, ուշադիր լսեր, իմ ժողովրդիս անթասիբ չսես, ով իմ ժողովրդիս է անթասիբ, թասիբս կանեմ լուսը կկոխ է, Փաշինյան Նիկոլ, ինչ ես երետ ու Արցախի համար, հանձնել ես, կուզես սաղ Հայաստանը ասվալտ է, կուզես ձերտան սպալնին ասվալտ է, պատմության մեջ, դու չես մնա ասվալտենող Նիկոլ, պատմության մեջ, դու կմնաս Արցախը հաստատստան, Երեք 7 րոպեանոց ինտերվյու տվեցի, 7 րոպեանոց ինտերվյուից հետո ինձի տարան կենտրոնի քնչակը, այսօր անց հետո կարող է ԱԱՑ տանը, բայց ժողովուրդ ջան, փորձը ցույց է տվել, որ ում կտանին ԱԱՑ գիշերը մնակը, մյուս օրը կերտա կառավարության շենք, ուրեմն Աստված կանչե այդ տղա, որ ես այնտեղ չհայտնվեմ, որովհետև դատվիկ պետք է, դու ու կուսախ Գերդաստանը, որ սեցիկ պատրաստ եք երտակ զոհվելու, բայց ցուցակների մեջ, ձեզնից ոչ մեկի անունը չկա ոչ մի
ծնուններ, դու Արցախը հանձնել ես ու գալու է նոր մարդ, իմ համար մեկ է ով է, Արցախի բանակների սեղանի վրա, թեկուզ ամեն սանտիմետր հնարավոր եղնի, փոխել այդ փաստաթղթի մեջ, իսկ նոր բանակցող է այդ հնարավորությունը ունի, ահու մեմուտի լովկեմել է սկսե ֆռծնել այդ մարդը, թե իպեր, ստեղ հավաքված մարդիկ, կուզեմ պատերազմը նորից սկսվի, տո լսե, այ ուն, որ կրնացել ես, քու զանգվածիդ, համոզես, ուն ստեղ կրտված մարդիկ են կագնած, սաղ հասկնանգոշ, Ռուսաստանի զորքը արդեն մտել է, Ռուսաստանի մնաց զորքի թեմ, ով պտի պատերազմ հայտարար է, Օչխար Ալիևը, մենք պտի կրվինք մեր դաշնակիցների թեմ, պատերազմ էլ չի եղնի ժողովուրդ ճան պատերազմը վերջացել է, մեզի պետք է մի բանակցություններով այդ հարցը ինչ որ մեծևի առաջ տանել, ժողովուրդ կներեք էմոցիոնալ խոսացի, բայց ուրեմն իմացեք, չի կրնա եղնի ինպես մի ադմ բան, մեզի ղեկավար է, պարտված ղեկավարը, այն մարդը, որը կապիտուլյացիա ստորագրելուց առաջ, եկեք պայմանավորվի որ ինչ էլ եղնի, մենք մեզի պարտված չենք համարել։ Դու այդ տղա, դու կպատկերացնես եկուս մի ըմբիշեմ, Հայաստանից օլիմպիական խաղեր էշտալուց առաջ, եկես ժողովուրդ ջան եկեք պայմանավորվենք, որ ինչ եղնի, ես մենք մեզի պարտված չենք համարել, ես կուկամ կսեմ օլիմպիական չենք տոնում։ Լսես տեղ հիմար չկա, ստախոս, ժողովուրդ, Նիկոլ Փաշինյանը, սկամ բանից հետո, կարող է ղեկավարել Հայաստանը։ Նիկոլը ամենամեծ անեծկներ, որը եկավ հայ ազգի գլխին։ Ես խոսամողը փոխանցեմ իրա մյուս խոսացողին, բայց միշտ հիշեք ձեր կյանքին մերնի։ Հայոց բանակը, հայ կամավորը, հայ պայստազորայինը, հայ ժողովուրդը, որը քիչ ցերեք, բլոկադային Լենինգրադի պես, սնունդ, դեղորայք, տակշոր, կահավաքելու առաջնակից կուղարկեր։ Ով է ժողովրդին, անվան է անթասիվ, ես իրան ծնողը։ Կա մեկը, ով կասկածում է, որ Փաշինյան Նիկոլը դավաճան է։ Կա մեկը, ով կասկածում է, որ Փաշինյան Նիկոլը դավաճան է։ Կա մեկը, ով կասկածում է, որ Փաշինյան Նիկոլը դավաճան է։ Դե ուրեմն ձեռքերդ վերև։ Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, ձեր կյանքին մերնի, դուխովը դոշին կրելով չէ, դուխովը ճակտին կրելով չէ, Երևանի կարգին տղեք, Լենինականի կարգին տղեք, համայն հայության կարգին տղեք, մեր քուչեկի մեջ, մենք մեր դոշերին, կրեինք կը դուխով, որ իմանային մենք դուխով ենք, դե ուրեմն, այս է իմ դուխս, այս զինանշանն է իմ դուխս, ու այս զինանշանը մինչև կյանքիս վերջ փառքով պտի տանին, իսկ դու Փաշինյան, անիծվից պտի սերն տեսերուն, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Շնորհակալություն ժողովուրդ ջան, լավ մնացեք։